Կարանք խոսալ։ Բայց իրա չխանգարեք։ Տղերք, այսօր Հայաստանի Հանրապետության գիտեք ինչ օր է։ Սարդարապատի մայիս ապրես։ Հողի օրն է այսօր Սարդարապատի։ Ու այս ապրիլյան քառօրյա պատերազմի ժամանակ բոլոր օֆիցերներից բռնած, ժողովրդից վերջացած բոլորն ասում են այդ կռիվը հաղթել է ժամկետային զինծառայողները, 18 տարեկան տղերքն են։ Հիմա ձեր խոսքը ժողովրդին, դուխները տեղն է։ Հարց է։ Սարս պոստեր ենք եղել, դուխով մեզի գոհ ենք տվել սաղովի։ Բայց ավելի դուխով ձեզ չեք զգացել, որ իմացել եք երկրապանել է ձեր թիկունքին, սպանել է ձեր թիկունքին։ Մեր ավագ ընկերները մեր կողմն են եղել։ Հե, որտե՞ղ ես ապրում։ Օ։ Հաստատ, հաստատ։ Լավ աղբերներին։ Շամյանց իշկան լավ տղա կա, իշկան անուշ մարդ կա, իրանց բարևներ, պաչիվներ։ Խի սա հայությանը ասա, խես կանանջ։ Սա հայությանը բարևներ։ Մտ Հարութից բան։ Հարութ քերի, պրիվետ, մեռնեմ կյանք։ Այ տղա, ես ոնց ես փոխվե։ Էսա օտպուսկ եմ գալում, Հարութ, իրար հետ լավ տեղեր ենք ընթանում։ Արես տեսամ լացել է։ Հեն, տղերք, դուխները տեղն է։ Հա, հա։ Ախպեր, հիմա վաղը ես գիտեմ քու ծնողի, մայրիկի ծնունդն է։ Հիմա ստեղից շնորհավորի։ Մամ ջան, ծնունդը ցավը տանեմ, քեզ առողջություն, երկար տարիների կյանք, մեռնեմ սրտեսի քո համար։ Կուպելյան Գայանեի։ Հեն, տղերք, սիրած աղջիկ չունեք, ասա։ Չունես։ Չէ, չէ, որ չունե։ Կարլեն չիկ, դու ունես, խոսա։ Լոխ լավ է, լի բրատ։ Ուշադրություն։ Աման, աման։ Թուրքի մաման։ Քանի անգամ։ 1000 անգամ։ Ինչ եք ուտում։ Թուրքի գլուխ։ Ինչ եք խմում։ Թուրքի արյուն։ Թուրքի։